Halleluja, parkes dich, Amen, Halleluja. Parkes dich. Halleluja, parkes dich, Amen, Halleluja. Halleluja. Հարկ դիրոչ է սիրելներ, բարի երեկով, ողջունում եմ ձեզ ուղիղի եթերում և եկ օրհնված, Հալելույա։ Այսօր երկու շաբթի է և մեր մոտ ուսուցման օրը, Աստծո խոսքի ուսուցման օրը, Հալելույա, հարկ Հիսուսին։ Կարևոր է լսել Աստծո խոսքը, Աստծո խոսքը կարևոր է մեր կյանքում, որովհետև Աստծո խոսքը հոգի և կյանք է, կենդանի և զորեղ է, Բարի երեկով Անի Նեկրության, Փառք Տիրոջը, Աստծո խոսքը ներգործում է մեր մեջ, Հալելույա, օրհնյալ է մեր Տերը, հրաշալի է, Հալելույա, հարգես Տերը, հարգես Տերը, ամեն, երեկ օրհնված, երեկ տարածենք ու եթերը միանանք, այսօր շատ կարևոր ու եթեր է, այսօր շատ հետաքրքիր է լինելու, մենք խոսելու ենք հավատքի մասին, հավատքը նոր ուխտի իրողության մեջ և շատ կարևոր է, որտև արդարը հավատքով ապրում, Աստված նախատեսել արդարը հավատքով ապրի, հավատքովը որպեսի շնորքովա, շնորքով ենք փրկված հավատքի ձեռքով և սա մեզնից չէ այլ Աստծո ձրի պարգևն է, այն բոլոր օրհնությունները, որով Աստված մեզ օրհնել է, մենք կարող ենք դա ընդունել հավատքով, վերցնել հավատքով, ամեն, դրա համար հավատքը կարևոր է, Հիսուսն այս մարդու որդին, երբ որ գարծյուք երկրի վրա հավատքը գտնի, հավատք, դրա համար շատ կարևոր է հավատքը և Աստծո հավատքը, Հիսուսն այս Աստծո հավատք ունեցեք և մենք հեսոր ուսումնասիրելու ենք հավատքը նոր ուխտի իրողության մեջ, հավատքը նոր ուխտի հասկացողության, ուսա շատ կարևոր է, Հալելույա, Հարկ Հիսուսին, դրա համար տարածեք ու եթերեք իսպեք, թող մարդիկ միանան մեզ, սա Քրիստոսի եկեղեցու համարա, այո, սա մարգարեական և առակելական օծությունա, ծառայությունա, Հալելույա, մենք էստեղ ենք մարգարեական հանձնարարականով, առակելական հանձնարարականով, Հարկ Տիրոջը, Հալելույա, օրհնյալա մեր Տերը, գիտեք, մինչև կաղոթենք, ես ուզում եմ այսպիսի 48 Սաղմոսում այսպիսի խոսքեր կան գրված, ինչպես լսեցինք, այնպես էլ տեսանք զորության տիրոջ քաղաքի մեջ, մեր Աստծո քաղաքի մեջ, Աստված այն պիտի հաստատի հավիտյան, Հալելույա, ինչպես լսեցինք, այնպես էլ տեսանք, շատ կարևոր է, որ մենք լսենք և շատ կարևոր է, որ մենք տեսնենք, գիտեք, ցավոք սրտի Հիսուսը այսպիսի խոսքեր ասեց, լսելով լսում են ու չեն լսում, տեսնելով տեսնում են ու չեն տեսնում, և միտք չեն առնում, որ հասկանան, դրա համար ասես ձեզ ատրված իմանալ երկնքի թագավորության խորհուրդները, դրա համար շատ կարևոր է, որ մենք լսենք ու տեսնենք, դրա համար ուզում խնդրենք Սուրբ Հոգին, գոհանանք Սուրբ Հոգու շնորհակալություն հայտնենք, որ նա եկել է մեզ առաջնորդի ամեն ճշմարտության մեջ գալիքները մեզ հայտնի Հիսուսից վերցնի ու մեզ փոխանցի, և բացենք մեր միտքը, մեր սիրտը, մեր հոգևոր հասկացողությունը, որպեսի լցվենք, որպեսի Տերը լցնի, Սուրբ Հոգին լցնի, որպեսի ընդունենք, ի վիճակի լինենք տեսնենք, ի վիճակի լինենք լսենք, ի վիճակի լինենք հասկանանք, սրելներ հավատացեք մեր մարդկային կարողություններից չի, կամենալից չի, ուժ տալուց չի, զորով չի, հայտնություն ա պետք, և բաց միտք ա պետք, բաց սիրտ ա պետք, որպեսի գա հայտնություն, և դա հայտնություն ա, երբ որ դու լսում ես, երբ որ դու տեսնում ես և հասկանում ես, սա հայտնությունն ա, դրա համար Սուրբ Հոգին եկել է, որպեսի Հիսուսից վերցնի և մեզ փոխանցի։ Եկեք բացենք մեր սրտերը Աստծո առաջ, գոհանանք Աստծուց, խնդրենք Սուրբ Հոգին, որ մեզ առաջնորդի, շնորհակալություն հայտնենք, որ նա եկել է մեզ առաջնորդի ամեն ճշմարտության մեջ, ու բացենք մեր սրտերը, մտքերը, մեր հոգևոր հասկացողությունը երկնքից հայտնություն ստանալու համար։ Ամեն, Հալելույա։ Հայր, շնորհակալ ենք քեզնից, գոհանում ենք քո բոլոր օրհնությունների համար, քո բարության համար, քո հավատարմության համար, քո անսահման սիրո համար, քո առած շնորհքի համար, այս հրաշալի երեկոյի համար, ամեն, քո խոսքի համար, օ Հալելույա, դու քո խոսքը քո ամենից բարձր դրիր, Հալելույա, Հալելույա, շնորհակալ ենք, շնորհակալ ենք,
Ես օրհնված եմ քո խոսքով, ես օրհնված եմ քեզանով, Հայր, ես օրհնված եմ քո որդով, Հիսուսով, հալելույա, ես օրհնված եմ Սուրբ Հոգով, օ հալելույա, մեծ ու պատվական խոստումներով, խաչի վրա, հարության միջոցով, Քրիստոսի կատարած ավարտում գործով, շնորհակալ ենք բոլոր օրհնությունների համար, որով դու մեզ օրհնել ես երկնավորների մեջ Քրիստոսով, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, Տեր, այս հրաշալի երեկոյան, մենք բացում ենք մեր միտքը, մեր սիրտը, մեր հոգին, մեր հոգևոր հասկացողությունը, որ ստանանք հայտնություն երկնքից, մենք կարիք ունենք երկնքից հայտնության։ Սուրբ Հոգի, շնորհակալ ենք, որ եկել ես մեզ առաջնորդես ամեն ճշմարտության մեջ, որ գալիքներն ես մեզ հայտնում, Հիսուսից վերցնում ես ու մեզ ես փոխանցում։ Շնորհակալ ենք, մենք բացում ենք մեր միտքը, այո, մենք ուզում ենք լսենք, այո, մենք ուզում ենք լսենք, մենք բացում ենք մեր աչքերը, որ տեսնենք, մենք բացում ենք մեր ականջները, որ լսենք, մենք բացում ենք մեր հոգևոր հասկացողությունը, որ ստանանք հայտնություն երկնքից, ալելույա, այո, այո, Հիսուսի անունով, Հիսուսի անունով, որպեսզի մենք լսենք, տեսնենք և հասկանանք ու միտք առնենք, ամեն, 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 ինչ որ ենք քեզանով ենք, ինչ որ ենք քո շնորհքով ենք և քո շնորհքը մեր վրայի զուր չեղավ, այլ ամեն բանի համար բավարարա, ողջ փառքը քեզ ենք տալիս, մեր ակնկալիքները քեզից են, մեր ապավինությունը քո վրայա, մեր բոլոր աղբյուրները քեզանից են, Հայր, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, ամեն, ալելույա, փառք Տիրոջը, փառք Հիսուսին եղեք օրհնված սիրելիներ, տարածենք ուղիղ եթերը, տարածենք, կիսվենք մեր յուրայիններին, ընկերներին, մեր խմբերում, կիսվենք, այո, սա այսօր զորավոր օր ալնելու է, որ ես օրհնված եմ այս պատգամով, Փառք Հիսուսին, Սուրբ Հոգին առաջնորդում ամեզ ճանաչենք ճշմարտությունը հավատքի վերաբերյալ, հավատքը նոր ուխտի իրողության մեջ, ամեն, ալելույա, դրա համար շատ կարևոր է, որ Քրիստոսի եկեղեցին ընդունի սա, շատ կարևոր է, որ Քրիստոսի եկեղեցին ճանաչի, հասկանա, ալելույա, որովհետև առանց հավատքի, Աստծո խոսքն ասում է, հնարավոր չի Աստծուն հաճելի լինել, հնարավոր չի իրականացնել Աստծո կամքը երկրի վրա, իրականացնել մեծ հանձնարարականը, ամեն, առանց հավատքի, մեր ըստին ծնվածը հաղթում աշխարհին և մեր հավատքն է, որ հաղթում աշխարհին, ամեն, ալելույա, դա համար սա շատ կարևոր է, եկեք բացենք Մարկոս ավետարան 11-րդ գլուխը, սա շատ հայտնի տեղ է հավատքի համար ուսումնասիրած, բայց երբեք թույլ չտակ, որպեսի Աստծո խոսքի տեղյակ լինելը ձեզ զրկի հայտնությունից, որտեղ հաճախ մենք մտածում ենք, որ մենք դա գիտենք, մենք դա կարծացել ենք, մենք նույնիսկ անգիր գիտենք, մենք կարանք տեղը բացենք, մենք կարանք ցիտենք, անգիր ցիտենք այդ տեղը, բայց երբեք թույլ չտաս, որպեսի այս ֆիզիկական մարմնավոր իմացողությունը կամ նախքին հայտնությունները քեզանից գողանան այն, ինչ որ Աստված ուզում է քեզ դա։ Գիտեք, Պողոս առաքյալն ասում է, ոչ թե ես հասել եմ, այլ ես գնում եմ, ես քայլում եմ, ես ձգտում եմ վերին կոչումի մրցանակին։ Գիտեք, հայտնությունները չեն վերջանալու, հայտնությունները չեն վերջանալու, դրանք շարունակվելու են մինչև Հիսուսի գալը, այո, քանի դեռ մենք այս երկրի վրա ենք, մենք հայտնության կարիք ունենք, ալելույա, ու մենք ամեն օր գնալու ենք փառքից փառք, հավատքից հավատ, զորությունից զորություն, և Սուրբ Հոգին մեզ տալիս է հայտնության հոգին, և գիտեք, սա ամեն մի խոսք Աստվածաշնչյան յուրաքանչյուր խոսք, որ մենք գիտենք, նույնիսկ անգիր գիտենք, դա կենդանի ջրի աղբյուր է, կենդանի ջրի աղբյուր է մեր ներսից, որ բխում է հավիտենական կյանքի համար, յուրաքանչյուր խոսք միջև մեր կյանքի վերջը բազմազան հայտնություններով կարա մեզ երևա, բազմազան տարբեր կողմերից, և երբեք թույլ չտակ, որ մեր մարմնավոր կամ ֆիզիկական շնչավոր իմացողությունը գողանա մեզնից այն հայտնությունը, որ Սուրբ Հոգին, որ Աստված պատրաստել է մեր համար։ Մարկոս 11-րդ գլուխ, նշում եք, ես սա այնտեղն է, որտեղ Հիսուսն ասեց Աստծո հավատք ունեցեք, բայց եկեք գանք սկզբնապատճառը, պատմության սկիզբը գան, ինչպես եղավ, սա սկսում է 12-րդ խոսքից, հետևյալ օրը, երբ Բեթանիա էին ելնում, 11-րդ գլխի, Մարկոս 11-12, նա անոթեցավ, և հեռվանից, տերևալից թզենի տեսնելով,
եկավ, որ թզեն նույն թերևս նրա վրա որևէ բան գտներ։ Ու երբ նրան մոտ եկավ, տերևներից բացի որևէ բան չգտավ, քանի որ դեռ թզի ժամանակ չէր։ Ամեն։ Մենք գիտենք այս պատմությունը։ Տերևներից բացի ոչ մի բան չգտավ։ Գիտեք, Աստված ուզում է, որպեսզի մեր հավատքը գնա ավելին, որպեսզի մենք միայն տերևներ չտեսնենք։ Աստված ուզում է, որպեսզի մեր հավատքը մեր համար միայն տերևներ չտա, այլ նաև պտղաբեր լինի։ Հավատքի հոգին տրված է, որպեսզի մենք պտուղ ունենանք, արդյունք ունենանք, հրաշք ունենանք։ Այն ինչ որ Աստված իր շնորհքով պատրաստել է մեր համար, այն բոլոր օրհնությունները, որով Աստված մեզ օրհնել է երկնավորների մեջ, որպեսզի մենք դա կարողանանք ունենանք։ Հավատք, որը փոխում է իրավիճակները երկրի վրա։ Եվ այս պատմության մեջ հենց այդպես է։ Հավատք, որը արարում է երկրի վրա։ Հավատք, որը կառավարում է, հավատք, որը քայլում է, հավատք, որը շարժում է, հավատք, որը իրականացնում է, հավատք, որը հաղթում է, ամեն։ Ալելույա։ Հիսուսը տերևներից բացի այդ օրը ոչ մի բան չտեսավ, 14-րդ խոսք, 11-րդ գլխի 14-րդ խոսք, եւ պատասխան տվեց ու ասեց նրան. այսուհետև որևէ մեկը քեզնից պտուղ չուտի հավիտյան։ Հիսուսը խոսեց. այսուհետև քեզնից որևէ մեկը պտուղ չուտի հավիտյան։ Եվ աշակերտները լսեցին։ Տեսեք, ես որ մենք պատմության ընթացքը, ես գիտեմ, որ շատերը գիտեն այս պատմությունը, տեղյակ են իրադարձությունից, դրա համար ինչ էր անում Հիսուսը։ Հիսուսը պրակտիկավատ էր անում, սովորեցնում էր, գործնականում սովորեցնում էր աշակերտներին հավատք։ Այս նույն ձևով մի անգամ Հովհանես 14-րդ գլխում, երբ որ աշակերտներն ասին, հայր, Տեր, թույլ տուր, որ նրանք գնան, իրանք հաց ուտեն, հա, անոթացել են, արդեն հոգնել են, արձակի ժողովուրդը, որ գնան, Հիսուս ասեց, դուք նրանց հաց տվեք ուտելու։ Եվ աշակերտները ասցին, մենք 200 դարեկանի հացը նույնիսկ բավարար չի այսքանին կերակրելու համար, ինչպես մենք կերակրենք։ Ինչ էր անում Հիսուսը։ Հիսուսը գործնականում սովորեցնում էր նրանց հավատք, գործնականում սովորեցնում էր նրանց Աստծո գործերը։ Եվ այստեղ Հիսուսը խոսեց թզենուն։ Հիսուսը խոսեց թզենուն, եւ 2 օր հետո, հաջորդ օրը, երբ որ վերադառնում էին, 21-րդ խոսքին ասում է, 20-23-րդ խոսքում, եւ առավոտանց կանող անց էին գնում, թզենին տեսան արմատից չորացած, եւ Պետրոսի միտքը եկավ ու ասեց նրանց, եւ աշակերտները լսեցին, 14-րդ խոսքում ասում է, եւ 21-րդ խոսքում Պետրոսի միտքը եկավ ու ասեց, «Ռաբի, ահա թզենին, որ անիծեցիր, չորացել է»։ Եվ Հիսուսը պատասխան տվեց ու ասեց նրանց, «Աստծո հավատք ունեցեք»։ Ինչ արեց Հիսուսը։ Ինչ էր անում Հիսուսը։ Սիրելի, շատ կարևոր է, որ մենք սա հասկանանք։ Այսօր ես մի քիչ այսօրվա ուսուցումը մի քիչ քարոզի նման կլինի, որովհետեւ սա ավելի մարգարեական խոսք է շատերիս համար, դրա համար սա մենակ ուսուցում չի լինի, դրա համար ուղղակի պատրաստ ենք վերցնենք Աստծուց լավագույնը եւ առավելագույնը, ինչ որ Աստված ուզում է փոխանցի այսօր իա եկեղեցուն, Փառք Հիսուսին, Փառք Տիրոջի, շնորհակալ եմ Աստծո այս հնարավորության համար։ Գիտեք, հիմա եկեղեցին սահմանափակված չի ինչ որ տարածքում, ինչ որ շենքում, ինչ որ, գիտես, ես հիմա խոսում եմ եկեղեցուն, եւ դա, գիտեք, շատ ծառայողներ ասում են իմ եկեղեցին, կամ ասում են ես ինչի եկեղեցին, են ինչի եկեղեցին, եկեղեցին դա Քրիստոսի եկեղեցին է, եկեղեցին Տիրոջ եկեղեցին է, եւ մենք Աստծո մշակներն ենք, Աստծո ծառաներն ենք։ Պետրոսն ասում է, ամեն մեկը ինչ տեսակի շնորհք որ առավ, իրար մատակարարեք։ Ես հիմա ծառայում եմ Քրիստոսի եկեղեցուն, ալելույա, Փառք Հիսուսին, ուղիղ եթերով եւ աշխարհի տարբեր տեղերից մարդիկ կարողանում են դիտել այս եթերը, եւ հետո էլ կարող են դիտել եւ շնորհք ստանալ Փառք Հիսուսին դրա համար, ալելույա, օրհնյալա մեր Տերը, դրա համար առավելագույնը վերցնենք այսօր։ Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը։ Հիսուսը, երբ որ խոսեց, այլևս քեզնից որևէ մեկը պտուղ չուտի հավիտյան,
Սա Հիսուսը արեց այն, ինչ որ Աստված արեց ծննդոց գրքում, ծննդոց առաջի գրքում։ Եվ Աստված տեսավ, որ երկիրը անձև ու դատարկ էր ու խավար կար անդունդի վրա։ Եվ Աստված ասեց, թող լույս լինի, եւ լույս եղավ։ Եվ Աստված տեսավ, որ բարի է։ Աստված տեսավ, որ բարի է, հալելույա, Փառք Տիրոջը։ Գիտեք, Հիսուսը այստեղ խոսեց, եւ Հիսուսը սովորեցնում էր։ Եվ 22-րդ խոսքում Պողոսը Հիսուսը Պետրոսին եւ աշակերտներին ասում է, եւ Հիսուսը պատասխան տալով նրանց ասեց, Աստծո հավատք ունեցեք, այսինքն այն ինչ որ ես արեցի, ես կիրառեցի Աստծո հավատքը, եւ դա ես արեցի այն ինչ որ անում էր Աստված։ Տեսեք այստեղ ինչ ա ցույց տալիս Հիսուսը, ինչ էր սովորեցնում աշակերտներին։ Հիսուսը խոսեց թզենուն եւ դա կատարվեց, դա որովհետեւ իսկ անմիջապես դա եղավ։ Երբ որ հաջորդ օրը եկան տեսան չորացած, դա ժամանակ էր պետք, որ տերևների վրա երևար, որ այդ թզենին արմատներից չորացել էր։ Այսինքն Հիսուսը երբ որ խոսել էր անմիջապես, նա արմատներից սկսել էր չորանալ, եւ հաջորդ օրը արդեն ակնհայտ էր, երևում էր, որ այդ ծառը չորացած է։ Եվ Հիսուսը այստեղ սովորեցնում էր եւ արեց, կիրառեց, պրակտիկավատ արեց, գործնականում կիրառեց այն ինչ որ Աստված արեց ծննդոց գրքում։ Ինքը արեց այն ինչ որ Աստված էր անում եւ աշակերտներին սովորեցնում է, որպեսզի իրենք անեն այն ինչ որ Աստված էր, ինչ որ ինքը արեց։ Ինչ որ ասեց Աստված, ինչ որ արեց Աստված, ինչպես որ վարվեց Աստված, այնպես վարվեց Հիսուսը եւ այնպես այսօր կարող ենք եւ պետք է վարվենք ես ու դու։ Դրա համար Հիսուսը Պետրոսին թեկվեց ու ասեց, Աստծո հավատք ունեցեք։ Այն ինչ որ դուք տեսաք, սա Աստծո հավատքն է։ Սա այն է, ինչ որ կատարվեց ծննդոց գրքում, դուք հիմա տեսաք գործնականում եւ դուք կարող եք ձեր կյանքում անել։ Ով որ ես լեռանն ասի, ասում եմ ձեզ, ով որ ես լեռանն ասի, վերկացով ընկ եւ իր սրտի մեջ չի երկմտի, այլ հավատա, ինչ որ ասի կլինի, կլինի նրան, ինչ որ ասի։ Հիմա մենք մի բան բաց ենք թողել այստեղ։ Ես գիտեմ, որ տարբեր կարծիքներ կան այստեղ, տարբեր տեսակետներ կան Աստծո հավատք ունեցեք, որովհետև հիմնականում մարդիկ մտածում են եւ ասում են, Աստծո պես հավատք ունեցեք, ունեցեք այն Աստծո հավատքի պես հավատք, Աստծո հավատք ունեցեք, եւ հիմնականում հույն թարգմանիչները, հույն աստվածաբանները այսպես են մեկնաբանել եւ գրել, որ Աստծո հավատքի պես հավատք ունեցեք։ Ես գիտեմ, որ ոմանք ասում են Աստծուն հավատացեք, Աստծո հավատք ունեցեք, կամ եւ ոմանք էլ ասում են Աստծո պես, բայց այն ինչ որ Հիսուսը այստեղ ասում էր, Հիսուսը խոսում էր իրականության մեջ, սա այն է, ինչ որ գրված է Եբրայեցիների 11-րդ գլխում, 11-րդ գլխի 6-րդ խոսքում, Աստծուն մոտեցողը պիտի հավատա, որ Աստված կա եւ վարձահատույց ա լինում իրեն փնտրողներին։ Հավատացեք Աստծուն։ Հովանես 14-րդ գլխի առաջի խոսքում Հիսուսը ասեց, Աստծուն հավատացեք եւ ինձ հավատացեք, չվախենաք, սրտները չխռովի, Աստծուն հավատացեք եւ ինձ հավատացեք։ Գիտեք, այստեղ շատ կարեւոր, շատ ուժեղ պատգամ կա։ Երբ որ Հիսուսին մոտեցան, Հովանես 5-րդ գլխի, դա եթե չեմ սխալվում, Հովանես 6-րդ գլխի, ուրեմն 28-29 խոսքը, եւ նրանց ասեցին, եւ նրան ասեցին, Հիսուսին մոտեցան եւ ասեցին, ի՞նչ անենք, որպեսզի Աստծո գործերը գործենք։ Հիսուսը պատասխան տվեց ու ասեց, սա է Աստծո գործը, որ հավատաք նրա ուղարկողին, ուղարկածին, նրան, ում որ նա ուղարկեց։ Սա է Աստծո գործը, որ հավատաք նրան, ում որ նա ուղարկեց։ Մտեսեք, ինչի համար է սա կարևոր եւ ինչ էր ասում Հիսուսը։ Հիսուսը ասում էր, հավատացեք Աստծուն, Աստծո հավատք ունեցեք, հավատացեք Աստծուն։ Ինչ ենք մենք հաճախ անում։ Մենք սովորեցնում ենք, որ հավատան խոսքին, բայց Հիսուսն ասում է, հավատացեք Աստծուն։ Տեսեք, ուզում եմ այստեղ մի կարևոր, իհարկե մենք հավատում ենք խոսքին, որովհետև սկզբիններ բանը բանը Աստծո մոտ էր եւ բանը Աստված էր, այո, բայց այստեղ շատ կարևոր բան կա, եթե մենք չենք հավատում Աստծուն, եթե մենք չենք ճանաչում Աստծուն, չենք հավատում Աստծուն, այդ խոսքերը մեր համար դառնում են
Այդ խոսքերը բարի երեկո Մանուշ Քուրջան, Սուսաննա Քուրջան, եղեք օրհնված, ալելույա, ողջունում եմ ձեզ ուղի եթերում, հարտիրոջը։ Ինչի համար է սա կարևոր, եկեք զուգահեռներ անցկացնենք և տեսնենք։ Առաջի Կորինթացիների 3-րդ գլխի 11-րդ խոսքում Պողոս Առաքյալը շատ կարևոր ֆունդամենտալ բան է ասում։ Այլևս որևէ այլ հիմք չկա, որևէ մեկը չի կարող այլ հիմք դնի դրվածից զատ, որ է Քրիստոս։ Ոմանք մտածում են, որ մեր հավատքի հիմքը այս գիրքն է, կամ Աստվածաշունչն է, այս խոսքն է։ Պողոս Առաքյալն ասում է, դրվածից զատ, որևէ մեկը այլ հիմք չի կարող դնի, եւ այդ հիմքը Հիսուս Քրիստոսն է։ Ամեն։ Տեսեք, Հիսուսը ինքը Հովհաննու ավետարան 5-րդ գլխում 39-ը խոսքում ասում է. «Դու քննում ես գրքերը, Պիսանյան, գրվածքը, որպեսզի նրանցով կյանք ունենանք, բայց նրանք ինձ են մատնանշում»։ Իսկ դուք չեք գալիս ինձ, որ կյանք ունենաք։ Հիմա այստեղ Հիսուսը մեզ ասում է, երբ որ աշակերտներն ասին ան չորացավ թզենին, Հիսուսն ասեց Աստծուն հավատացեք։ Եթե դուք հավատակ Աստծուն, դուք կարողանաք կիրառել հավատքը այնպես, ինչպես Աստված, ինչպես ես կիրառեցի հավատքը։ Սա Աստծո հավատքն է, եւ դուք էլ կարող եք ունենալ, ով որ ես լեռանն ասի, վերկացծով ընկ եւ իր սրտի մեջ չերկմտի, այլ հավատա, ինչ որ ասի կլինի, կլինի նրան, ինչ որ ասի։ Հիսուսը ասում է՝ հավատացեք նրան, ով որ ինձ ուղարկել է։ Աստծուն հավատացեք։ Եվ եթե դուք հավատակ Աստծուն, դուք կունենաք Աստծո հավատքի պես հավատք, որը իրականացնում է, որովհետև այն, ինչ որ ես հիմա արեցի, դա այն է, ինչ որ Աստված արեց ծննդոց գրքում, եւ դուք տեսաք այն, ինչ որ Աստված արեց ծննդոց գրքում, ես դա գործնականում կիրառեցի, եւ Աստված ուզում է, որ դուք էլ դա կիրառեք ձեր կյանքում, ձեր ընտանիքում, ձեր շրջապատում, երկրի վրա, ձեր ծառայության մեջ Աստծո հավատք ունեցեք։ Տեսեք, ինչի համար է սա կարևոր։ Հովհանեսը մի շատ կարևոր սկզբունք է ասում առաջի Հովհանես 4-րդ գլխի սկսած 8-րդ խոսքից, ասում է Աստված սեր է, ալելույա, եւ սրանում է սերը, որ ոչ թե մենք սիրեցինք, այլ ինքը մեզ սիրեց։ Եվ Աստված է սեր, սերը Աստված է, Աստված սեր է։ Եվ 16 խոսքում ասում են, եւ մենք ճանաչեցինք ու ընդունեցինք, հավատացինք, ճանաչեցինք եւ հավատացինք այն սերը, որով Աստված մեզ սիրեց։ Հալելույա։ Մենք ճանաչեցինք ու հավատացինք այն սերը, որով Աստված մեզ սիրեց։ Ինչ արեցինք? Աստված սեր է, մենք ճանաչեցինք Աստծուն եւ հավատացինք Աստծուն։ Տեսեք, երբ մենք չենք ճանաչում Աստծուն, երբ մենք չենք հավատում, ինչպես կարող ենք մենք ճանաչել Աստծուն, երբ որ մենք հավատում ենք Աստծուն։ Մենք ճանաչում ենք Աստծուն եւ հավատում ենք Աստծուն։ Երբ որ մենք չենք ճանաչում Աստծուն, մենք վերցնում ենք խոսքը, այս խոսքը, այս նույն խոսքը ամենատարբեր վարդապետություններն են հորինում։ Եվ երկրի վրա կա այսքան բազմազան կրոններ, քրիստոնեական ուղղություններ, տարբեր հավատքներ, որովհետև չկա իրական եւ ճշմարիտ Աստծո ճանաչողություն։ Կարելի է բացել ցանկացած խոսք եւ ցանկացած մեկնաբանություն տալ։ Ցանկացած հավատքի ներկայացուցիչ Աստծո խոսքը մեկնաբանում է յուրովի։ Բնականաբար, բայց Հիսուսը դրա համար ասում է Աստծուն հավատացեք, Աստծո հավատք ունեցեք եւ դուք ձեր կյանքում կունենաք այդ հավատքի կիրառումը, պրակտիկապես կունենաք այդ հավատքի արդյունքը, որտեղ Աստված չի ուզում, որպեսզի մենք ունենանք հավատք մեռած, որտեղ հավատքը առանց գործերի մեռած է, հավատքը դրսևորվում է գործերի միջոցով, Աստված ուզում է, որ հավատքը արդյունավետ լինի, Աստված ուզում է, որ հավատքը հաղթի աշխարհին, մեր հավատքը հաղթի աշխարհին, Աստված ուզում է, որ մեր հավատքը փոխի իրավիճակները, Աստված ուզում է, որ մենք հավատքով այս աշխարհի թագավորությունները դարձնենք մեր Տիրոջը եւ նրա օծյալինը։ Տիմոթեոս թղթում Պողոս Առաքյալը խոսում է մարդկանց մասին, որոնք ամեն ժամանակ սովորում են, բայց այդպես էլ ճշմարտության ճանաչողությանը չեն գալիս, որոնք աստվածապաշտության կերպարանքը ունեն եւ նրա զորությունը ուրացած են, այդ կյանքը չկա, բայց Հիսուսն ասաց, ինձ հավատացողը նրա փորից կենթանի ջրի գետեր պիտի բխի, այդ կյանքը պիտի բխի,
Այն խոսքերը, որոնք ես ձեզ խոսում եմ, եթե դուք ճանաչում եք ինձ, հալելույա, այդ խոսքերը ջրի աղբյուր կլինի ձեր ներսից, որ բխում է հավիտենական կյանքի համար, հալելույա, ամեն, Փարտիրոջը, Աստծո հավատք ունեցեք, այսինքն հավատացեք Աստծուն, Աստծուն հավատացեք եւ ինձ հավատացեք, Հիսուսն ասեց, սա է Աստծո գործը, որ հավատակ նրան, ում ինքը ուղարկեց. Արդյունքում են ինչ անենք, որ Աստծո գործերը գործենք։ Մենք կարող ենք բացենք տարբեր վարդապետությունները ցույց տանք, բայց Հիսուսը ասեց, Աստծո գործը սա է Աստծո գործը, որ հավատակ նրան, ում որ ինքը ուղարկեց։ Երբ դուք հավատակ նրան, ում որ ինքը ուղարկեց, երբ ճանաչեք ու հավատակ, անկարելի է, որ դուք չգործեք Աստծո գործը։ Գիտեք, այսօր շատ քրիստոնյաներ կան երկրի վրա, որոնք նույնիսկ շնորհքի ավետարանի մեջ քայլող կարծես թե կարծես շնորհքը ճանաչող հավատացյալներ կան, որոնք որոնք ապրում են ուղղակի անհոգ կյանքով, ես չեմ ասում մենք հոգս անենք, բայց Պողոս Առաքյալն ասում է, նրա շնորհքը իմ վրա իզուր չեղավ, ես բոլորից ավելի աշխատեց, Տիրոջ շնորհքը մղեց, որ ես ավարտեմ, աշխատեմ, որովհետև Քրիստոսի սերը մեզ ստիպում է, Քրիստոսի սերը, որ մեզ գրկում է, աբիեմիլիտ մաս, մեզ մղում է, որ այսպես ենք դատում, որ եթե մեկը ամենքի համար մեռավ, ամենքը մեռան, այսի կենթանի լինողները այլևս իրենց համար կենթանի չապրեն, այլ նրա համար, որ իրենց համար մեռավ եւ հարություն առավ, հալելույա, Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը, հավատքը շարժվում է եւ հավատքը շարժում է, հավատքը իրականացնում է Աստծո գործը, եւ հավատքը մի բան է, որ կապ ունի գերբնական ոլորտի հետ, որովհետեւ այն ինչ որ Աստված հանձնարարել է ինձ ու քեզ, այն կյանքը, որով Աստված ուզում է, որ մենք ապրենք երկրի վրա, դա հնարավոր չի ապրել մարդկային կարողություններով, մարդկային ջանքերով, ռեսուրսներով, եւ Աստված մեր կարողությունների կարիք չունի բացարձակապես, դրա համար Զաքարիան ասում է, զորությունով չի, ուժով չի, այլ իմ հոգով է, ասում է Տերը, ամեն, ալելույա, դրա համար Կորինթացիների խմբ Պողոս Առաքյալն ասում է, այս գանձ ունենք հողի ամանների մեջ, եւ զորության առավելությունը մեզանից չի, այլ նրանից է, մենք այս գանձ ունենք, այդ զորությունը, որ ներգործում է մեր մեջ, ամեն, ալելույա, այդ կյանքը, որ ներգործում է մեր մեջ, այդ կյանքը, որ շարժվում է մեր մեջ, ալելույա, ամեն, Փառք Տիրոջը, օրհնյալ մեր Տերը, եւ Հիսուսը այստեղ ցույց էր տալիս աշակերտներին, Հիսուսը, գիտեք, Հիսուսը կարար ուղակի ամսները թզենու մոտով գնար, եկեք նայենք այս պատմությանը, եկեք ուղակի մեր միտքը բացենք, Հիսուսը կարող էր ուղակի ամսներ գնար, բայց Հիսուսը խոսեց, եւ հաջորդ օրը նույն ճանապարով եկան, որպեսի աշակերտները նկատեն, եւ երբ որ խոսեցին, ինքը սովորեցրեց, Աստծո հավատք ունեցեք, այն ինչ որ դուք տեսաք, սա Աստծո հավատքի դրսևորումն էր, որովհետև Աստված ասեց եւ եղավ, եւ Աստված տեսավ, որ բարի է, այն ինչ որ ես ասեցի, դուք տեսաք, եւ հիմա դուք էլ կարող եք ասել, ով որ ես լեռանն ասի, ինչի համար Հիսուսը անմիջապես հետո 23-րդ խոսքում ասում է, ով որ ես լեռանն ասի, որովհետև դա Աստծո հավատքն է, որովհետև երբ որ դու հավատաս Աստծուն, Եբրայեցիների թղթի 11-րդ գլխի 6-րդ խոսքն ասում է, Աստծուն մոտեցողը պիտի հավատա, Աստծուն մոտեցողը հավատում է, որ Աստված կա եւ վարձահատույց է լինում, որ տալիս է, որ ներգործում է բոլոր նրանց, ովքեր իրեն փնտրում են, ամեն, ովքեր իրեն ճանաչում են, ովքեր իրեն հավատում են, ովքեր վարվում են ինչպես Աստված, դրա համար Հովանեսն ասում է, ինչպես Հիսուսը, ինչպես նա, այնպես մենք ենք այս աշխարհում, դրա համար Հիսուսն ասեց, ինձ հավատացողները այն գործերը, որոնք ես գործում եմ, իրենք էլ կգործեն եւ ավելի մեծ գործեր կգործեն, որովհետեւ ես գնում եմ հոր մոտ, դրա համար սա է Աստծո գործը, որ հավատակ նրան, որին նա ուղարկեց, այսինքն իրեն, որովհետեւ երբ հավատանք Հիսուսին, մենք կանենք այն գործերը, որ Հիսուս արեց, ամեն, ալելույա, Աստծո հավատք ունեցեք, ալելույա, սա գերբնական դրսևորումն է,
սա գերբնական դրսևորումն է մեր կյանքի մեջ։ Եվ խոսքը ասում է Հռոմեացիների 4-րդ գլխի 16-րդ խոսքում, հավատքով է, որպեսզի շնորհքով եղած լինի, այսինքն Աստծո գերբնական կարողության, որովհետև Հռոմեացիների 11-րդ գլխի 6-րդ խոսքն ասում է, եթե գործերով է, ուրեմն շնորհքով չի, գերբնական չի, որովհետև շնորհքը այլևս շնորհք չէ լինի, իսկ եթե շնորհքով է, ուրեմն այլևս գործերով չի, որովհետև գործը այլևս գործ չի լինի, այսինքն դա ոչ թե մեր կարողություններով, մեր ջանքերով է, մեր գործերով է, այլ Տիրոջ շնորհքով է, իսկ որպեսի Տիրոջ շնորհքով լինի, պետք է հավատքով լինի, որովհետև Աստծուն մոտեցողը հավատում է, որ նա կա, հալելույա, եւ ինչ է նշանակում, ով որ ես լեռանն ասի, վերկաց ծով ընկի, եւ իր սրտի մեջ չերկմտի, այլ հավատա, որ ինչ որ ասի, կլինի նրան ինչ որ ասի, ինչ էր սովորեցնում Հիսուսը, ասեք Հիսուսը չէր սովորեցնում, ինչին հավատա, ասում է, այլ հավատա, որ կլինի ինչ որ ասի, կլինի նրան ինչ որ ասի, եկեք ուշադիր կարդան 23 խոսքը, նորից կարդան 23 խոսքը, քանզի ճշմարիտ ասում եմ ձեզ, ով որ այս լեռանն ասի, ել եւ ծովը ընկիր, եւ իր սրտի մեջ չերկմտի, այլ հավատա, ինչին հավատա, այլ հավատա, գիտեք շատերը սխալ են մեկնաբանում եւ չեն հասկանում այստեղ ինչ է գրված, այլ հավատա, թե ինչ որ ասի կլինի, ինչին հավատա, հավատա, որ ինչ որ ասի կլինի, երբ որ ասի դա կլինի, ինչու, որովհետեւ Աստված ասեց եւ եղավ, որովհետեւ Հիսուսն ասեց եւ եղավ, եւ ասում է, ով որ ես լեռանն ասի, եթե դուք էլ ասեք, սա Աստծո հավատքն է, երբ որ դու հավատում ես Աստծուն, դու կարող ես դրսևորել Աստծո հավատքը, Աստծո պես Աստծո հավատքը, ես հավատացի Աստծուն, եւ ես դրսևորեցի Աստծո հավատքը, ու դուք տեսաք, հիմա եթե դուք էլ հավատակ Աստծուն ունենաք, Աստծո հավատք, դուք կարող եք ձեր կյանքում դրսևորել այդ հավատքը, այլ հավատա նրան, որ ինչ որ ասի կլինի, պիտի լինի ինչ որ ասի, պիտի լինի նրան ինչ որ ասի, ամեն, ալելույա, Փառք Տիրոջը։ Գիտեք, շատ քրիստոնյաներ խուսափում են այս խոսքից, շատ քրիստոնյաներ խուսափում են այսպիսի մեկնաբանից, ասում են, դու քեզ ինչի տեղ ես դրել, ուրեմն ինչ ա քո խոսքով պիտի լինի, այո, Հիսուսը ասեց Աստծո հավատք ունեցեք, Հիսուսը ասեց հավատացեք Աստծուն, հավատացեք Աստծուն, եւ դուք կունենաք Աստծո հավատք, եւ դուք կկիրառեք ձեր կյանքում Աստծո հավատքը, եւ ինչպես ես հավատացի, ես կիրառեցի, այնպես էլ դուք կհավատաք եւ կկիրառեք։ Տեսեք, Եփեսացիների թղթում շատ զորավոր խոսք է գրված, որ ասում է Եփեսացիների 2-րդ գլխի, ներեգություն 3-րդ գլխում առակարտում գրված, Եփեսացիների 3-րդ գլխի 23-րդ խոսքը, արդ նրան, որ կարող է առատությամբ անել ամեն բաներից ավելի, որ խնդրում ենք կամ խորհում ենք, մտածում ենք, նույնիսկ չենք էլ ասում, չենք էլ, այլ մտածում ենք ուղղակի, ասեք, այլ նրան, արդ նրան, ով, դա ով Աստված, որ կարող է անել ամեն բաներից ավելի, քան մենք խնդրում ենք կամ մտածում ենք, ինչպես շարունակությունը, այն զորությունով, որ մեր մեջ ներգործում է, եկեղեցի, զորություն կա, որ մեր մեջ ներգործում է, դրա համար Եփեսացիների առաջի գլխի 19 խոսքում ասում է, որպեսի մեր աչքերը բացվի ու ճանաչենք մեր կոչման հույսը ճանաչելուց բացի, մեր փառավորճող ժառանգությունը ճանաչելուց բացի, ճանաչենք այն գերբնական զորության ներգործությունը, որ ներգործում է ամեն հավատացողի մեջ, արդ նրան, որ կարող է ամեն բաներից ավելի, ավելի քան դու մտածում ես, ավելի քան դու խոսում ես, ավելի քան դու խորում ես, կարող է ամեն բաներից ավելի անի, ինչպես, այն զորությունով, որ քո ներսում ներգործում է, որն է այդ զորությունը, դա հավատքն է, դա Քրիստոսի զորությունն է, դա Սուրբ Հոգու զորությունն է, դա Հիսուսի մեռելների ցարություն տվող զորությունն է, որ բնակվում է քո մեջ, դրա համար ասում է, ով որ ես լեռանն ասի,
վերկացծով ընկի եւ իր սրտի մեջ չերկմտի, այլ հավատա, որ ինչ որ ասի կլինի, կլինի նրան ինչ որ ասի։ Ամեն, ալելույա, ալելույա։ Այսպես աշխատում Աստծո հավատքը, ալելույա։ Այսպես աշխատում հավատքը հոգևոր իրականության մեջ, որովհետև նոր ուխտի իրողության մեջ տարբերվում է հավատքը հին ուխտի իրողությունից։ Որովհետև հին ուխտում մենք տեսնում ենք, երբ որ մարդիկ աղաչում, պաղատում են Աստծուն։ Ինչու՞։ Այսինքն սա շատ կարևոր է, որ մենք գիտակցենք, որովհետև մարդիկ գտնվում էին ճշնամական միջավայրում, խավարի իշխանության տակ, այս աշխարհի աստվածի անօրենի իշխանության տակ գերության մեջ։ Բայց Հիսուսը եկավ խայտառակաբար, զինաթափ արեց սատանային, հաղթեց նրան եւ խլեց մահվան դժողքի բանալիները, հրամաններով մեզ հակառակ ձեռագիրը խաչապայտին գամեց եւ ազատեց բոլոր նրանց, ովքեր մինչ այդ իրենց ողջ կյանքը մահվան վախով ապրում էին գերության մեջ։ Եվ Հիսուսի հետ հարություն առած մենք հիմա նստած ենք հոր աչ կողմը երկնավորների մեջ Քրիստոսով, ալելույա։ Ունենք այն նույն դիրքը, իշխանությունը, հեղինակությունը, փառքը, որ Հիսուսն ունի, այն նույն զորությունը, նույն հոգին, որ Հիսուս ունի, ամեն, ալելույա, Փարտիրոջը։ Հիմա նոր ուխտի իրողության մեջ, գիտեք, Հիսուսը երկրի վրա, մենք սա պիտի տեսնենք, սիրելիներ, Հիսուսը երկրի վրա սովորեցնում էր հին ուխտում, քանի դեռ ինքը չէր խաչվել եւ հարություն չէր արել, նոր ուխտը իր ընթացքի մեջ չէր մտել, իր իրողության մեջ չէր մտել։ Եվ Հիսուսը անցումնային շրջանում սովորեցնում էր, ինչպես պիտի իրանք վարվեն նոր ուխտի իրողության մեջ։ Եվ աշակերտներին սովորեցնում էր, օրինակ ասեց, նոր պատվիրան եմ ձեզ տալիս, որ իրար սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի։ Երբեք այս խոսքը հին ուխտում գրված չէր, չկար, ինչպես ես ձեզ սիրեցի, ինչպես Հիսուսը մեզ սիրեց, անպայմանական անշահախնդիր սիրով, երբ մենք դեռ ճշնամի էինք, Քրիստոս մեր համար իր կյանքը տվեց, զոհվեց, մեռավ, որքան ավելի հիմա իր մահով կենթանացած, իր մենք պիտի ապրենք այն կյանքով, որ ինքը տվել է, ալելույա, փառք Հիսուսին։ Հիմա երբ մենք ճշնամի էինք, Աստված մեզ սիրեց, Քրիստոսը մեզ սիրեց եւ իր կյանքը տվեց, սիրեցեք իրար, ինչպես ես ձեզ սիրեցի։ Եկեղեցում մասին, երբ որ խոսում եմ, ասում եմ, ամուսիններ, սիրեք ձեր կարաչ, ինչպես Քրիստոս սիրեց իրա եկեղեցուն եւ իր կյանքը տվեց, ալելույա, անպայմանական անշահախնդիր սիրով։ Ինչ էր սա հին ուխտում, չափանիշը սա էր, սիր քո ընկերոջը քո անձիպես, ոնց որ քեզ ես սիրում, դա մարդկային սիրո գագաթնակետն էր, ոնց իրան ես սիրում, դրանից առավել մարդը չէր կարող ուրիշին սիրել։ Բայց Հիսուսը, բայց Աստված սերը, Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որով նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Դրա համար Հիսուսը ասեց անցումնային ժամանակաշրջանում սովորացնում էր, ես ձեզ պատվիրան եմ տալիս, որ երբ որ գա ժամանակը, այն օրը կիմանաք, որ ես հոր մեջ եմ եւ դուք իմ մեջ եք եւ ես ձեր մեջ եմ։ Ինքը այս այս քարոզի Հովանես 13-րդ գլխում ասեց, 14-րդ գլխում ասեց, կիմանաք, որ ես հոր մեջ եմ եւ դուք իմ մեջ եք եւ ես ձեր մեջ եմ։ Եվ նորից 16-րդ գլխում ասում է, սիրեցեք ինչպես ես ձեզ սիրեցի։ Դրա համար 15-րդ գլխում ասում է, այն փառքը, որ դու ինձ տվեցիր, ես նրանց տվեցի։ 17-րդ գլխում, հալելույա, 15-րդ գլխում խոսում է, ես որդն եմ, դուք ճյուղերը, ով որ իմ վրա հաստատված է, կծված է, շատ պտուղ պիտի բերի, առանց ինձ ոչինչ չեք կարանեք, բայց դուք իմ վրա կծված եք, որովհետև մենք մեկ ենք, այն օրը կիմանաք, որ ես հոր մեջ եմ եւ դուք իմ մեջ եք եւ ես ձեր մեջ եմ, եւ դուք ոչ թե ինքներդ ձեզնից եք ինչ-որ բան անելու, այլ այն զորությունով, այն ներգործությունով, որ ձեր մեջ ա, ու ես ձեր մեջ եմ, դուք իմ վրա կծված հաստատված եք, ոչ ուժով, ոչ զորությամբ, այլ իմ հոգով, ինձ հավատացողը նրա փորից կենթանի ջրի գետեր պետք է բխեն, դա գերբնական կյանքն ա, Աստծո գերբնական կյանքն ա, էլ ավելիով լի կյանքն ա, դրա համար այո, Աստծո հավատք ունեցեք, ալելույա։ Հիսուսը աշակերտներին սովորեցնում էր նոր ուխտի իրողության մեջ ապրելով, ոչ մի տեղ հին ուխտում գրված չի, ով որ ես լեռանն ասի վերկա ծովը ընկի,
եւ իր սրտի մեջ չի երկմտի, այլ հավատավոր ինչ որ ասի կլինի, կլինի նրան ինչ որ ասի։ Ոչ միտեղ գրված չի։ Հիսուսը սովորեցնում էր եւ պրակտիկաբար էր անում։ Հիսուսը աշակերտներին ավանսով իշխանություն տվեց սատանայի զորության վրա եւ ուղարկեց դևեր հանելու, չար ոգիներ հանելու, հիվանդներին բժշկելու, մեռելներին հարություն տալու։ Եվ աշակերտները ուրախացած եկան, ասին՝ «Դևերն են մեզ նազանում»։ Հիսուսն ասաց՝ «Մի ուրախացեք, որ դևերը ձեզ նազանում են»։ Դա նորմալ է։ Ուրախացեք, որ ձեր անունները գրված են կյանքի գրքում։ Դևերը ձեզ նարազանվում են, որովհետև ձեր անունները գրված են կյանքի գրքում։ Դրա համար ուրախացեք։ Հիմա, երբ որ Հիսուսը մեռելներից հարություն առավ, կարիք չկա, որ մենք իշխանություն ունենանք, որովհետև հարուցյալ Հիսուսը բնակվում է մեր մեջ։ Այս գանձը ունենք հողի ամանների մեջ։ Քրիստոս մեր մեջ փառած հույսն է այլևս։ Ամեն։ Այն օրը կիմանաք, որ ես հոր մեջ եմ եւ դուք իմ մեջ եք եւ ես ձեր մեջ եմ։ Ամեն, ալելույա։ Փառք Հիսուսին ձեր մեջ ներգործող զորությունով, ասում է, արդ նրան, որ կարող է ամեն բաներից ավելին անել, քան որ մտածում ենք, խնդրում ենք, այն զորությունով, որ ներգործում է ձեր մեջ։ Դա Աստծո գերբնական զորությունն է, դա Տերն է։ Սա է այն ուխտը, որ ես ձեր հետ կապեմ, ձեր մեջ պիտի քայլեմ, ձեր մեջ պիտի ապրեմ, ամեն, ձեր մեջ պիտի բնակվեմ, Աստծո, ասում է Աստված, հալելույա։ Դրա համար հավատքը, որ Հիսուսը սովորեցնում էր, արմատապես տարբերվում է հավատքից, որ հին ուխտում կար։ Այլևս կարիք չկա, որ դու աղաչես, պաղատես, հասկանում ես, որ դու կլյանչից անես, սենց ասած ռուսական այդ խոսքն է շատ պատկերավոր, որ դու աղաչես, պաղատես, հասկանում եք, այսօր շատ քրիստոնյաներ իրանց ինտոնեացիան էլ աղոթքի ժամանակ իրանց «Տեր, խնդրում եմ», «Տեր», հասկանում եք, իրանք կարդացել են, հասկացում են, նա չի տալիս հին ուխտի գրվածքները, պատմությունները, մարդկանց, ովքեր ողորմություն էին խնդրում։ Աստված ուզում է, որ դու ապրես, թակավորես այս կյանքում Հիսուս Քրիստոսի ձեռքով, որովհետև նրանք, ովքեր ընդունեցին շնորհքի առատությունը եւ արդարության պարգևը այս կյանքում, այդ կյանքով, որ իրանք ունեն, թակավորում են Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ամեն, ալելույա։ Ամեն։ Ամեն Աստծո ծնված հաղթում աշխարհին, եւ սա է հաղթությունը, որ հաղթում աշխարհին, այսինքն ձեր հավատքը։ Հավատքը, որ հավատքը, Աստծո հավատքը, այն հավատքը, որ Աստված կիրառեց երկինքն ու երկիրը ստեղծելուց, հավատքով գիտենք, որ աշխարը, Եբրայեսների 11-րդ գլուխ, աշխարը, աշխարները, վեգի, հա, ժամանակները, տիեզերքը, Աստծո խոսքով ստեղծվեցին, եւ այս չերևացած բաներից երևացած բաները եղան, ոնց Աստված տեսավ եւ ասեց, թող լույս լինի, եւ լույս եղավ։ Ամեն տեսակի սեր իր տեսակի պտուղ տա եւ տվեց։ Ամեն, ալելույա։ Լուսատուները ստեղծեց եւ այլ։ Դրա համար Հիսուսը աշակերտներին մինչեւ նոր ուխտի իրողության գալը սովորեցնում էր նոր ուխտի իրողության մեջ ինչպես պիտի վարվեն։ Խոսեք լեռանը, խոսեք հիվանդությանը, խոսեք ֆինանսներին, խոսեք իրավիճակներին, խոսեք երևույթներին, ոչ թե աղաչեք, պաղատեք, այլ խոսեք։ Եվ Հիսուսը Հովհանես 14-րդ գլխում հենց այդ մասին ասում, 14-րդ գլխի 13 խոսքը, 12-րդ խոսքում ասում է, ինձ հավատացող են գործերը, որ ես անում եմ, կանի այդ գործերը, եւ ավելի մեծ գործեր կանի, որովհետեւ ես գնում եմ հոր մոտ, եւ 13-րդ խոսքում ասում է, ուրեմն իմ անունով ինչ որ խոսեք, ասեք, այդտեղ խնդրեք բառը խոսել բառնա, կամ պահանջեք, մարդիկ չեն հասկանում այս խոսքը, ասում են, ինչա դու Աստծուս պահանջում ես, մենք Աստծուս չենք պահանջում, մենք լեռան, լեռնից ենք պահանջում, մենք հիվանդությունից ենք պահանջում, մենք պահանջում ենք, որ հիվանդությունը հեռանա, որովհետև իրավունք չունի, մենք պահանջում ենք ֆինանսները գան, որովհետև մենք օրհնված ենք բոլոր օրհնություններով երկնավորների մեջ Քրիստոսով, ինչի համար, աստվածային նպատակով մեծ հանձնարարականը իրականացնելու մարտահրավերով, ալելույա։ Մենք պահանջում ենք, որ իրավիճակները փոխվեն համապատասխան Աստծո խոսքի եւ Աստծո կամքի։ Այո, մենք պահանջում ենք, որ պատերազմը հեռանա եւ խաղաղությունը գա։ Մենք ասում ենք, որպեսի դա լինի, եւ երբ որ դու ասես եւ իր քո սրտի մեջ չերկմտես, որ ինչ որ ասես կլինի,
կլինի նրան ինչ որ ասես։ Սա Աստծո հավատք, Հիսուսը սրան կոչեց Աստծո հավատք։ Ալելույա։ Աստծո հավատք ունեցեք։ Այն ինչ որ դու տեսար Պետրոս, սա Աստծո հավատքն է կիրառման մեջ, դրսևորման մեջ։ Դուք էլ կիրառեք Աստծո հավատքը։ Երբ որ Հիսուսը աշակերտներին ասեց, ինձ հավատացողը նրանց այս նշանները կհետևի, եւ Մարկոս ավետարան 16-րդ գլխի 20-րդ խոսքում ասում է, եւ նրանք գնացին ամենտեղ քարոզում էին, եւ գրված է, եւ Տերը գործակից էր նրանց, նրանց խոսքը հաստատելով այն նշաններով, որոնք նրանց հետևում էին։ Տերը գործակից էր նրանց, նրանց խոսքը հաստատելով այն նշաններով, որ նրանց հետևում։ Մարկոս 16:20 Տերը գործակից էր նրանց, Տերում էր գործակից աշակերտներին, Տերում է գործակից քեզ, Տերը գործակից է, ինչի չես ստանում, որովհետև չես խոսում, ինչի չես խոսում, որովհետև չես հավատում։ Ալելույա, փառք Տիրոջը, դրա համար Աստծո հավատք ունեցեք։ Ես սիրում եմ Ռոմեացիների 4-րդ գլխի 4-րդ գլխի արձանագրված Աբրահամի հավատքը, որովհետև այնտեղ գրված է, որ ինքը Աստծո պես, տեսեք, եկեք կարդանք 4-րդ գլխի Տեր Հիսուս, հալելույա, հալելույա, 16-րդ խոսքից ընթերցենք, որ ավելի բացվի։ Սրա համար ժառանգ լինելը հավատքից է, որպեսի շնորհքով եղած լինի խոստմունքը, որպեսի խոստմունքը հաստատուն լինի բոլոր սերունդին, ոչ թե միայն նրանց, որ օրենքից է, այլ նրանց, որ Աբրահամի հավատքից է, որ մեր ամենքի հայրն է, ինչպես գրված է, թե քեզ շատ ազգերի հայր արի Աստծո առջև, որին ինքը հավատաց։ Ում հավատաց? Աստծուն, հալելույա, Աբրահամը հավատաց Աստծուն, դրա համար Աստծո պես չեղածները կոչեց եղածի պես։ Հասկանում եք, Եբրայեցիների 11-րդ գլուխ, հավատքով գիտենք, որ աշխարհը Աստծո խոսքով ստեղծվեց, եւ չերևացած բաներից այս երևացած բաները եղան, խի, որովհետեւ Աստված չեղածները կոչեց եղածի պես, թող լույս լինի, ու լույս եղավ։ Եվ հիմա տես ինչ ասում։ Եվ ինքը վկայություն առավ, որ ինչպես գրված է, թե քեզ շատ ազգերի հայր արեցի Աստծո առջև, որին ինքը հավատաց, նա, որ մեռելներին կենթանացնում է եւ չեղած բաները կոչում է եղածի պես։ Ո՞վ է չեղած բաները կոչում եղածի պես։ Աստված չեղածները կոչում է եղածի պես, չերևացած բաներից այս երևացածները բերի։ Եվ 18-րդ խոսքը, որ չհուսացվելու բանին հույսով հավատաց, չհուսացվելու բանին հույսով հավատաց։ Երկրորդ Կորինթացիների, առաջի Կորինթացիների 13-րդ գլխի 13-րդ խոսքում գրված է, այսուհետև մնում է հավատք, հույս, սեր, եւ այս երեքը միաբան են, այս երեքը մեկ են, միաբան են, հավատք, հույս, սեր, չհուսացվելու բանին հույսով հավատաց, հույսով հավատաց։ Այն մենք հույս ունենք, հույսը հավատք չի, հավատքը հիմա է եւ այստեղ, բայց մենք տեսնում ենք, մենք հուսացած ենք, հավատքը հուսացած բաների հաստատությունն է, ապացույցն է, Եբրայեցիների 11:1, հավատքը այն ինչ որ դու հուսացած ես, այն ինչ որ երազանք, այն երազանքը, որ քո սրտում կա, այն ինչ որ դու տեսնում ես, հուսացած բաների հաստատությունն է, ապացույցն է, իրականացումն է, ամեն դրա իրականացումը, ասուշիստլենիե աժիդայմովը, ռուսերենում ասում է, ասուշիստլենիե աժիդայմովը, հավատքը իրականացած է տեսնում այն ինչ որ, այն ինչին դու հուսացած ես, այն ինչ որ դեռ չի երևում, չհուսացվելու բանին հույսով հավատաց, թե ինքը շատ ազգերի հայր պիտի լինի, ինչպես ասվեց, քո սերունդը այսպես պիտի լինի, եւ ինքը հավատքի մեջ չտկարացած չնայեց իր մարմնի արդեն մեռած լինելուն, չնայեց մեռը, հավատքը ինչին է նայում, հավատքը նայում է խոստմանը, հավատքը նայում է հուսացած բաներին եւ հուսացած բաները իրականացած է տեսնում, ամեն, ալելույա, հուսացած բաները իրականացած է տեսնում,
Հալելույա։ Լսի, հերիքա հերթ կանգնես եւ սպասես քո հերթին։ Գիտես, դու տարիները սպասում ես, որ բժշկվես, դուրս արի հերթից եւ վերցրու հենց հիմա քո բժշկությունը, որտեղ հավատքը հուսացած բաների իրականացումն է։ Դա թարիր, չհուսացվելու բանին հույսով հավատաց եւ իր սրտի մեջ ասեց, հալելույա, որ իր սերունդը այսպես պիտի լինի։ Եվ ինքը հավատքի մեջ չտկարացած չնայեց իր մարմնի մեռածնելուն, որտեղ արդեն 100 տարեկանի չափ էր, ոչ էլ Սառայի արգանդի մեռած լինելուն, եւ անհավատությունով չտարակուսեց Աստծո խոստմունքից, այլ հավատքով զորացած Աստծուն փառք տվեց։ Եվ հիմա ես սիրում եմ այս 21 խոսքը, եւ իր մտքի մեջ հաստատ պահեց, թե նա որ խոստացել է, կարող է եւ անել։ Հալելույա։ Ու մեր հավատում Աստված, Աբրահամը Աստծուն, նա որ խոստացել է, կարող է եւ անել։ Ինչին ենք մենք հավատում, ի՞նչ է հավատքը, ի՞նչ է նոր ուխտի հավատքը, նոր ուխտի Աստծո հավատքը։ Մենք որևէ բան չենք հորինում, հասկանում եք, մենք որևէ բան չենք մտածում, մենք վերցնում ենք այն, ինչ որ Աստված ասել է, ամեն։ Աստված օրհնյալ է, Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց բոլոր օրհնություններով երկնավորների մեջ Քրիստոսով։ Ամեն, ալելույա։ Բոլոր օրհնություններով, բոլոր օրհնություններով դու օրհնված ես արդեն բոլոր օրհնություններով։ Ինչ անում հավատքը։ Հավատքովա, որպեսզի շնորհքով եղած լինի։ Հավատքը վերցնում է այդ օրհնությունը եւ իրականություն է դարձնում, կյանքի է կոչում։ Ամեն։ Հավատքը վերցնում է բժշկությունը, որ արդեն կատարված է, որտեղ նա 2000 տարի առաջ կրեց քո հիվանդությունները, վերցրեց քո տկարությունները եւ նրա վերքերով դու բժշկվեցիր։ Հավատքը իրականություն է դարձնում հուսացած բժշկությունը։ Ամեն։ Դրա համար ասում եմ, դուրս արի հերթից, բավական է սպասես, երբ պիտի Աստված քեզ բժշկի, հենց հիմա վերցրու քո բժշկությունը, որտեղ նրա վերքերով դու բժշկված ես։ Ամեն, ալելույա։ Դուրս արի հերթից եւ հերիքա սպասես, որ քո պարտքերից ազատագրվես։ Հենց հիմա Աստված քեզ ազատում է քո պարտքերից։ Ուղղակի վերցրու դա հավատքով, ալելույա, որտեղ հավատքը հուսացած բաների հաստատությունն է, իրականացումն է։ Ասուշիստլենիե աժիդայիմով։ Ամեն, ալելույա։ Փառք Տիրոջը իր սրտի մեջ հաստատ պահեց, թե նա որ խոստացել է, կարող է եւ անել։ Ալելույա։ Աստված է խոստացել։ Ամենամեծ ու պատվական խոստումներն են մեզ տրված, որպեսզի նրանցով հաղորդակից լինենք Աստվածային բնությունը։ Մենք չենք հորինում որևէ բան, մենք չենք մտածում ինչ որ մի բան, այս մա կարող է ձեր խնդրածից եւ մտածածից ավելին անել, որովհետեւ ինչ կա, որ դու ուզում ես մտածես, որ Աստված քեզ չի տվել։ Ինչ կա, որ դու ուզում ես մտածես, որ Աստված քեզ քո համար չի պատրաստել։ Աստված, որ իրա որդուն էլ չխնայեց, ինչպես ամեն բաները չի շնորհի, նա որ քո խնդրածից եւ մտածածից ավելին կարող է անել, այն զորությունով, որ ներգործում է քո մեջ։ Արձակի է զորությունը, արձակի է հավատքը, հալելույա։ Հրեշտակները սպասում են քո հավատքի խոսքին, հրեշտակները սպասում են քո սրտում, սրտի մեջ, սրտից արձակված հավատքի խոսքին, ալելույա, որպեսզի գնան եւ դրանք իրականություն դարձնեն։ Ամեն, ալելույա, փառք Հիսուսին։ Եվ մենք էստեղ ենք, գիտեք, այս աշխարի թակավորությունները դարձան մեր Տիրոջ եւ նրա օծյալինը, դրանք իրանք իրանց չդարձան։ Հրեշտակները ոչինչ չեն կարողանել առանց ինձ ու քեզ, առանց իմ ու քո բերանից դուրս եկած Աստծո խոսքի, որովհետեւ 102 Սաղմոսի 23-րդ խոսքում ասում է, հրեշտակները, որ ուժով զորավոր են, սպասում են Աստծո խոսքի ձայնը լսելուն, եւ Աստծո խոսքի ձայնը լսելուն պես շտապում են նրան այն իրականություն դարձնել։ Նրանք սպասում են, որտեղից է հնչում Աստծո խոսքի ձայնը այսօր երկրի վրա, իմ ու քո բերանից։ Դու հիմա լսում ես Աստծո խոսքի ձայնը, հալելույա, Փառք Հիսուսին։ Եւ Եբրայերենի առաջի գլխի 14-րդ խոսքն ասում է, որ հրեշտակները սпасավորող հոգիներ են, նրանց համար ովքեր փրկությունը ժառանգել են։ Հրեշտակները սпасում են քո բերանից դուրս եկած ձայնին։ Գիտես, դու ունես հավատքի հոգին, հալելույա։ Կորինթոսների թղթում ասում է, հավատքի հոգին, որ մենք ունենք, հալելույա, Փառք Տիրոջը։
հավատքի հոգին, որ մեզ տրված, ալելույա, մենք ունենք այդ հավատքի հոգին, փառք Հիսուսին, այդ հավատքի հոգին, հրեշտակները սպասում են, որ արձակվի այդ հավատքի հոգին, և շարժվի Աստծո զորությունները այս երկրի վրա, ամեն, ալելույա, Հայաստանում ու Արցախում, այսօր Աստծո զորությունները շարժվում են իմ ու քո խոսքի միջոցով, դրա համար արդարների օրհնությունով քաղաքը բարձրանում է, խի, որովհետև արդարները, նրա շնորհքով ձրի արդարացածները, ովքեր ճանաչում են Տիրոջ շնորհքը, ճանաչում են Աստծուն, ովքեր հավատում են Աստծուն, իրանք գիտեն ոնց է շարժվում Աստված, և իրանք Աստծո հավատք ունենալով, օրհնելով այս երկիրը, քաղաքը բարձրանում է, ամեն, անօրենների բերանով կործանվում է, որովհետև խոսքը զորություն է հոգևոր իրականության մեջ, բայց ասեմ, Աստծո խոսքն ասում է, մեկը հազարին կճարթի, ալելույա, երկուսը բյուրավորներին կճարթեն, ամեն, քո դեմ շինված գործիքը ամենևին չի հաջողվի, որովհետև քո վրա դատաստանի դուրս եկող ամեն լեզու դու կդատապարտես, մի արդարը հազար անորեն բերանից դուրս եկած զորությունը կկործանի, մի արդարի բերանից դուրս եկած օրհնությունը հազարավոր անորենների բերանից դուրս եկած անորենությանը անեծքը կխափանի, և երկուսի բերանից դուրս եկածը բյուրավորներին կարձակ, դրա համար, այո, դրա համար մենք երբեմն չենք հասկանում, դրա համար Աբրահամն ասեց, երբ որ Աստծո հետ խոսում էր, ասում էր, եթե 5 արդար լինի, այս երկիրը չի կործանվի, եթե 5 արդար լինի, այս երկիրը կմնա, այո, փառք Հիսուսին, դրա համար Աստված օրհնել է մեզ, ալելույա, Աստված օրհնել է քեզ, Աստված օրհնել է քո տունը, օրհնյալ է Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց բոլոր օրհնություններով երկնավորների մեջ Քրիստոսով, մենք ապրում ենք նոր ուխտի իրողության մեջ, և Հիսուսը եկա, որ մենք ունենանք կյանք և լավ կյանք, և այդ կյանքը բնակվում է մեր մեջ, և Աստված ուզում է կենթանի ջրի գետերը բխեն մեր ներսից, Աստված ուզում է, որ քո բերանից դուրս եկած հավատքի խոսքը փոխի քո շրջապատը, քո երկիրը, քո քաղաքը, քո ընտանիքը, քո միջավայրը, ծաղկեցնի, բարգավաճի և իրականացնի Աստծո կամքը և մտադրությունները, ամեն, ալելույա, ամեն, Սուսաննա Քուրջան, ալելույա, փառք Տիրոջը, դրա համար Աստված փուչ է անում հեթանոսների խորհուրդը, 33 Սամուսում գրված է 10-րդ խոսքում, ոչինչ անում ժողովուրդների մտադրությունները, փուչ է անում, ոչինչ անում գերտերությունների մտադրություններն ու խորհուրդները, այսօր շատերը մտածում են ոնց ալնելու մեր երկրի վիճակը, արդարներ խոսեք, արդարներ խոսեք, ալելույա, խոսեք օրհնություն, խոսեք կյանք, խոսեք խաղաղություն, հակառակվեք սատանային, և նա կփախչի, հակառակվեք պատերազմին, հակառակվեք արհավիրքին, հակառակվեք խավարին և նրա զորությանը, նա դատապարտված է, մենք էստեղ ենք, որպեսի խափանենք խավարի բոլոր ծրագրերն ու մտադրությունները, և կյանքի կոչենք մեր Աստծո ծրագրերն ու մտադրությունները, ով որ ես լեռանն ասի, վերկաց ծովը ընկի, այո, ով որ ասի եկ գալույա, հարավին ասում է բաց թող, նա բաց է, Հյուսիսին ասում է տուր տալույա, եկ գալույա, ամեն, ինչ անեմ ես չորացած ոսկորների հետ, մարգարեացիր, երբ որ մարգարյանաս շունչը գալույա, միսը գալույա, ջիղերը գալույա, և այդ ոսկորները մեծ բանակ են դառնալու, այսինքն ինչպես ա դա տեղի ունեն, քո խոսքով, քո մարգարեական խոսքով, դրա համար Սուրբ Հոգին եկավ, որ մենք մարգարեանանք, Սուրբ Հոգին ձեր վրա եկած ժամանակը կմարգարեանան, ձեր տղաներն ու աղջիկները կմարգարեանան, աղախինների վրա էլ կթափե մի մոգի, նրանք էլ կմարգարեանան, ինչ ա մարգարեություն, հայտնության 19:10, Հիսուսի վկայությունը մարգարեության հոգին ա, ամեն, ալելույա, են բոլոր օրհնությունները, որով մենք օրհնված ենք Քրիստոսի մեջ, մարգարեության հոգինա, ամենամեծ ու պատվական խոստումները, որով մենք հաղորդակից ենք Աստվածային բնությանը, մարգարեության հոգինա, դրա համար խոսիր, պետք չի նոր հեծանիվ հորինել, պետք չի ինչ-որ բան մտածել, են բոլոր օրհնությունները, որ գրված են ես գրքում, քոննա, եթե Աստծուն ճանաչես, Աստծուն հավատաս, կիմանաս, որ դա քոնն է, հալելույա, կիմանաս, որ դա տրված է քեզ, ամեն, հալելույա, և կիմանաս, որ երբ դու խոսես, դրանք կյանքի կկոչվեն, դրանք
մորթով կպատվեն, մսով կպատվեն, քամին կգա, շունչը կգա, դրանք կկենթանանան, այո, քո ֆինանսները կկենթանան, քո բարգավաճումը կկենթանան, քո պարտքերը կչորանան, քո հիվանդությունը կչորանա, բժշկությունը կկենթանանա, բարեկեցությունը կկենթանանա, քո ընտանեկան խաղաղությունը կվերականգնվի, փոխհարաբերությունները կվերականգնվեն, ինչպես, երբ դու խոսես, երբ դու մարգարյանաս, երբ դու ասես հավատքի խոսքը, կտեսնես ով որ ես լեռանն ասի, վերկաց ծով ընկի, եւ իր սրտի մեջ չի երկմտի, այլ հավատա ինչ որ ասի կլինի, կլինի նրան ինչ որ ասի, ինչպես այն զորությունով, որ ներգործում է մեր մեջ, որտեղ կարող է Աստված անել մեր խնդրածից եւ մտածելից ավելին, ալելույա, ամեն, ամեն, ալելույա, փառք Հիսուսի, եղեք օրհնված սիրելիներ, ալելույա, եղեք օրհնված, կյանքի կոչենք Աստծո կամքը եւ մտադրությունները, Աստծո կամքը բարին հաճելին կատարյալն է քո համար, ամեն, Աստծո կամքը բարին հաճելին կատարյալն է բոլոր իրավիճակների համար, Աստված լույս է եւ նրանում խավար չկա, եւ մենք Աստծուց բարի պարգև եւ կատարյալ տուրք ենք ստանում, ամեն, Աստված սեր է եւ սիրո մեջ վախ չկա, սերը վռնդում է ամեն վախ, եւ մենք համարձակություն ենք դատաստանի օրը, դրա համար այստեղ ենք ինչպես նա, ամեն, այստեղ ենք ինչպես նա, ամեն, ալելույա, փառք Հիսուսին, Սուսաննա Քուրջան, շնորհակալություն Տիրոջը, ալելույա, դրա համար երբ որ տանաչում ես Տիրոջ շնորհքը, շնորհակալությունից բացի ուրիշ բան չկա ասելու, ալելույա, ալելույա, փառք Հիսուսին, եղեք օրհնված, եղիր բժշկված, եղիր օրհնված, բարգավաճի Հիսուսի ամնով, պարտքերը հեռանան, ֆինանսները գալիս են քո կյանքի վրա, ամեն, ալելույա, փառք Հիսուսին, վերականգնվում է քո առողջությունը, քո տեսողությունը, հալելույա, փառք Հիսուսին, փառք Տիրոջը, մենք օրհնում ենք մեր երկիրը եւ խաղաղություն ենք խոսում մեր երկրին, Արցախին եւ Հայաստանին, արժանապատիվ խաղաղություն այս տարածաշրջանին, եւ Արցախում բրտնկված արթնության գրակը լուսավորում է շրջակա մահմեդական երկրները, Արարատում բարձրացող զորավորները կործանում են Բաբելոնի գերությունը, ամեն, ալելույա, մենք օրհնում ենք Հիսուսի անունով Արցախը, Հայաստանը, մեր գյուղերն ու քաղաքները եւ հրճակում ենք Աստծո կամք, Աստծո մտադրությունները մեր երկրում, մեր ընտանիքներում, մեր քաղաքներում, մեր գյուղերում եւ ամեն բան լավ է լինելու, որտեղ Հիսուսը եկա, որ մենք ունենանք կյանք եւ լավ կյանք։ Եղեք օրհնված, եղեք առողջ, եղեք հաղթական, ովքեր ընդունեցին շնորհքի առատությունը եւ արդարության պարգևը, այս կյանքում թակավորում են կյանքով, որ կյանքով, գերբնական կյանքով, Հիսուս Քրիստոսի ձեռքով, ամեն, հալելույա, փառք Հիսուսին։